Amar. Ce ai venit, Ceslațu? Care ne ies Ivandanoțu, mă? Ce smenea gânață, Ivandanoțu? Care ar să nimice cășat, vata. Nici? Մարի կգամ կխոսենք, ես հենց հիմա գալիս եմ հիվանդանոց։ Բայց դու ինձ ասում էիր, որ ամենից լավ է։ Մարի, ես հիմա էլ եմ ասում, որ լավ է լինելու, լսում ես։ Կարեն, դու ինձ ասում էիր, որ ոչ մի վտանգավոր բան չկա, որ կյանքին վտանգ չի սպառնում։ Մարի, ես հիմա էլ եմ ասում, որ Արսենի կյանքին ոչ մի վտանգ չի սպառնում, լսում ես։ Ամեն ինչ լավ է լինելու Արսենի հետ։ Մի վարկյան անգամ չկասկածես, Մարի, խնդրում եմ, մի լացի։ Ամեն ինչ լավ է լինելու, ես հենց հիմա գալիս եմ, խնդրում եմ, ոչ մի տեղ մի գնա, ես արդեն ճանապարհին եմ։ Ալո, Մարի։ Կներեք, ուշացա։ Ոչինչ, Կարեն ջան, բայց պետք է շտապենք, գնանք, որովհետև բժշկին եմ ուզում տեսնեմ, կարևոր է։ Լուսին ինչ հեղավ, Վիկան այեք է մոտը։ Հիմա ստեղա։ Հա, քիչ առաջ եկավ։ Այդ աղջիկը ոնց ազդում իմ վրա, որ տեսնում եմ, ինձ թվում է իմ բաժին օդն ա շնչում։ Նկատել եմ, Կար, բայց խնդրում եմ էլի, զուսպ քեզ պահի, ոչ ենք արգելի, որ շփվի։ Հաստորեն, Արսենը մենակ լիուսի հետ չի ամուսնացել, Վիկան էլ բոնուսա։ Դե հիմա ինչ անենք, ընկերուհինը, նորից եմ կրկնում։ Չեմ խոստանում, բայց կփորձեմ ինձ զուս պահել։ Դե հիմա հետներս պետք ագա հիվանդանոց, խնդրում եմ։ Կտանենք լավ, ինչ ասեմ։ Կարեն, մի բան հասկացի, լուսիի կողքը մարդ չկա, մենակա։ Հիմա գոնեք ընկերուհին կլինի։ Գնամ կանչեմ։ Նայ, խոսք ես տվել։ Ո՞նց է Արսենը։ Փոփոխություն չկա, նույն ծանր վիճակում է Մարի ջան։ Կարող եմ մոտը մտնել, ընդամենը մի քանի վարկյանով։ Տեսակցությունները արգելված են։ Ես ներս չեմ մտնի, խնդրում եմ ձեզ, դռան մոտ կկանգնեմ։ Ցավում եմ, չեմ կարող ներս թողնել։ Եթե թողանք էլ մի քանի րոպեով ու միայն հարազատներին։ Դուք հարազատնեք։ Սպասեք, բժիշկն ինչ պետք է ասի Մարի ջան։ Ինձ թվում է, ես Արսենին կորցնում եմ։ Կտեսնես Արսենը գիտակցությանը գալու, ու ես Արսենին կորցնելու եմ։ Ուզում եմ հասկանամ, ինչի ես նման բան մտածում, որտև սիրտս տենց ազգում։ Ոնց որ ամեն ինչ գլխիս փլուզվի, ոնց որ ամեն ինչ քանդվի, Վիկա։ Էլի ինչ-որ բան կա, նկատում եմ Արսենի, բացի Արսենի ներկայիս վիճակը, ինչ-որ նոր բան կա, որ չգիտեմ։ Հա, Վիկա, Արսենի ծնողները իմացել են Մարիի հղիության մասին, չգիտեմ որտեղից, չգիտեմ ինչ են իմացել, բայց որ իմացել են, այդ փաստա։ Ինչ գիտեմ, մենակ են փաստը, որ Մարին հղի է։ Չգիտեմ, Վիկա, ես ներքևում խոսակցություն լսեցի։ Սայց Վիլենը պատմեր դիկին Սոֆեին, որ Մարին հղի է, ու երևի ենթադրում են, որ Արսենից է, չգիտեմ։ Ինչ
Նիկա, խնդրում եմ դուրս արի սենյակից։ Լուսիայի հետ խոսելու բան ունեմ։ Վիլենին է փոխանցի, որ ինքը գնա հիվանդանոց, ես մի քիչ ուշ կմոտեմ։ Նա Պաստորեն, դու գիտեիր, որ Մարին հղի է։ Ու այս ամբողջ ընթացքում դու լռել ես։ Ինչի համար։ Չի պատասխանում։ Ուր գնացած կլինի։ Ես մոտավորապես պատկերացնում եմ, թե որտեղ կարա լինի։ Մտածում եք ոստիկանությունն է գնացել։ Ինչ ոստիկանություն։ Ինչ կարիք կա ոստիկանություն գնալու, գնա ոստիկանություն ինչ անի, մհերի կողքին լինի։ Իրան հետաքրքիր չի մհերը։ Էմիլի, վերջացրու, խնդրում եմ։ Խորհուրդ կտամ, Մարիին հիվանդանոցում փնտրեք, Արսենի կողքին։ Եթե հիվանդանոցումը, ես կարող եմ գնալ իրա կողքին։ Կարիք չկա, ինքը կգա ալիք, հիմա կգա։ Ինչ աստեղ կատարվում։ Ալիք ջան, ինչ ես անում ստեղ։ Մարի ջան, մի սպասեք, գնացեք տուն, անիմաստ է այստեղ մնալը, մենք հարազատներին էլ ենք ասել, բան չեք փոխելու, եթե անգամ հրաշք էլ տեղի ունենա, ու հիվանդը գիտակցության գա, չեք կարող տեսնել։ Հրաշք լինի, այսինքն ամեն ինչ այդքան վատ է։ Տես Մարի ջան, Արյունը կորցրել հիվանդը շատ, շատ վնասված օրգաններ կան։ Ամեն ինչ անում ենք, փորձում ենք, եթե անգամ վիրահատություն էլ անենք, պետք է կայունանա, ստաբիլանա վիճակը, որ մենք կարողանանք վիրահատություն անենք։ Դուք ընդունարանում թողեք ձեր հեռախոսի համարը, ես ձեզ կզանգահարեմ, լավ։ Չէ, ես ոչ մտեղ չեմ գնա, ես այստեղ կմնամ, իսկ եթե ուշքի գա, իսկ եթե հնարավոր լինի մոտը մտնել։ Ախր, ասեցի չէ, որ հիմա արգելված է, չենք կարող թողել։ Ես հավատում եմ այդ ձեր ասած հրաշքին, ես վստահ եմ Արսեն ուշքի կգա, ինքը շատ ուժեղ է։ Լավ Մարի ջան, շրջացա բժիշկ անելու մեկ ժամից, եթե մի բան իմանանք կասենք, լավ։ Շատ շնորհակալ եմ։ Ես ձեզ ամեն ինչ կասեմ Մարի ջան։ Երկար եմ սպասելու։ Այս կրված ենք, չենք խոսում իրար հետ։ Տեկին Սոֆան Լյուսիի հետ է խոսում, կավարտիկ իջնենք։ Հասկացա, շնորհակալ եմ ինֆորմացիայի համար, շատ բարի եք։ Խնդրեմ։ Դու տուն ես գնում, չէ՞։ Հուսով եմ այսօր ինձ քո ներկայությունից ազատ ես, մի քիչ չխոսում։ Աստվածիմ, ինչքան ցինիկ ես դու։ Մի րոպե, հետ ուզում եմ հասկանամ, որ օրվանից ճշմարտություն ասելը դարձավ ցինիզմ։ Լավ չէ, որ դեմքի տասում եմ, այն ինչ մտածում եմ, ու հետևից չեմ խոսելու։ Գիտես ինչ։ Ինչ։ Քո հետ կապված ցանկացած բան ասոցացվում է մենակ ցինիզմի հետ։ Մի անհանգստացի, ես րոպե առաջ եմ ուզում ինձ ազատեմ քո ներկայությունից։
Ու առհասարակ զարմանում եմ լուսին ստեղ ոնց է ապրելու։ Ահա որ այս տան մտնոլորտը ուղակի։ Անմարդկային ջանքեր այրան պետք ձեր հետ ձեր կողքին լինելու համար։ Հասնես կզանգես։ Հաստորեն դու գիտեիր ու լռում էիր, չեն հասկանում ինչին էիր սպասում։ Սպասում էիր հարսանիքը լիներ նոր ասեիր։ Է շատ վատա, որ դուք իմ մասին տեց տպավորություն ունեք, ու տենց եք մտացում, չէ տիկին Սոֆա։ Ես ոչ մի բան չեմ թաքցրել, ժամանակը չի եղել ձեզ դրա մասին ասելու։ Կամ ասենք, թե իմանայիք, դա ինչ-որ մի բաներ փոխելու։ Չէ, դու ուղղակի ամեն ինչ արեցիր, որ Սանչի կողքը լինես ու Սանչի հետ ամուսնանաս, ամեն ինչ արեցիր։ Տիկին Սոֆա, մոռացել եք, որ դուք ինքներդ էիք ինձ ասում, որ ես պետք է ամեն ինչ անեմ։ Մոռացել եք, տիկին Սոֆա, հիշացնեմ։ Բայց կա մի հատ բայց, Արսենը Մարիի հետ խոսել է, ու Արսենը իմացել է Մարիի հղիության մասին, հասկանում եք, դրանից հետո է Արսենը եկել ինձ ամուսնության առաջարկություն արել։ Տիկին Սոֆա, եկեք հասկացեք մի բան, ես խաբելու, ստելու, ոչ մի միտում չունեմ։ Արսենը գնացել է գյուղ, Մարիի հետ խոսացել է, Արսենը գիտի Մարիի հղիության մասին, ու եթե անգամ դրանից հետո Արսենը եկել է ինձ ամուսնության առաջարկություն արել, ուրեմն կա մի բան, որի մասին ոչ ես գիտեմ, ոչ դուք։ Այսինքն, եթե ես մի բան իմանայի, ես չէի թաքցնի, ձեզ կասեի։ Ես երբեք չեմ նայել մարդկանց աչքերին ու խաբել, կպատասխանեի ձեր հարցին։ Իսկ հիմա եկեք սպասենք, թող Արսենը արթնանա, ու ինքը ձեր հարցերին պատասխանի, որովհետև ես ձեր հարցերի պատասխանները չունեմ։ Լավ, մնում ենք հիվանդանոց, գալիս ես։ Մի նայք ինձ այդպես, տիկին Սոֆա, չեմ գալիս։ Դու գնացեք, ես հետո կգամ։ Մարի հիվանդանոցում ես։ Սպասում եմ։ Սպասի, ես է գալիս եմ։ Մարին հիվանդանոցումը։ Հա, ես էտ երեխուս գլուխ չանեցի, գիտես, ինչքան փորձում եմ հասկանալ, չի ստացվում։ Ես էլ եմ ջղայնանում, բայց մեկ-մեկ էլ հասկանում եմ, որ իրադարձություններն ու իրավիճակները տենց արեցին, դե դրանք իրանցից ուժեղ եղան։ Կարեն, այդ արդարացում չի, ամեն մարդ իր ճակատագրի տերն է, ու եթե իրանք այդքան ուժ չեն ունեցի, որ միասին լինեն, տենց է պիտի ստացվեր։ Լավ, գնացինք։ Դու ուզես չուզես կպատասխանես իմ զանգին, իմ սիրելի քույրիկ։ Վիլեն։ Եոր գալու էր մեր հետ գայիր, բա ինչ ես մենակ։ Լուսին չեկավ,
Տարօրինակ է, իրա նման չի։ Իսկ վիճել եք, այդ ինչ ա եղել, որ չի եկել։ Չէ, ոչ մի բան, ուղղակի չեմ ուզում հիմա այդ թեմայի շուրջ խոսեմ։ Շատ էլ լավ է, որ չի եկել, որովհետև հերթական սկանդալն էր լինելու։ Մարինա ստեղ։ Ոնց։ Հա, ինձ էր զանգել, շատ նեղված էր։ Ես էլ ասեցի սպասի, մինչև գամ, բայց դե չգիտեի, որ դուք էլ եք գալու։ Կարծում եմ, իրան վատ կզգա։ Շատ ավելի լավ, ես Մարիի հետ խոսելու բան ունեմ, գոնե գնացած չլինի։ Լավ, եկեք ներս մտնենք, ներսում կխոսենք։ Բարև ձեզ, ներեցեք, ես մեքենայի էի պատվիրել, ուղղությունը դեպի հիվանդանոց, կներեք մի բան հարցնեմ, կարող եմ ուղղությունը փոխել։ Հա, շնորհակալ եմ, կսպասեմ։ Բարև Մարի։ Բարև ձեզ։ Լավա, որ կես տեսա, ես ուզում էի զանգեի, որ մենք անպայման հանդիպեինք։ Ես արդեն գնում եմ, մեհերի համար եմ եկել, անհանգստանում եմ, ուզում եմ Արսենը շուտ ապաքինվի։ Եթե Արսենը շուտ ապաքինվի, մհերի վիճակն էլ կթեթևանա։ Կարեն ասաց, որ դու շտվանեց այստեղ։ Մարի ջան, ես ոչ մի բանում քեզ չեմ նախադրում, ու ուզում եմ, որ դու իմանաս, որ քո այս քայլը այստեղ գալը չեմ օգտագործելու ու չեմ շահարկելու։ Ես ուղղակի չեմ հավատում, որ դու այստեղ միայն մահերի համար ես եկել։ Ես այստեղ գալու ուրիշ պատճառ չունեմ։ Իհարկե, ուզում եմ, որ Արսենը շուտ ապաքինվի, համբերություն ձեզ։ Մարի, խնդրում եմ, մենք պետք է խոսենք, մի գնա։ Դու պետք է գոնե լսես ինձ, գոնե պետք է լսես այն մարդու, որը ժամանակին շատ ես սիրել, չնայած ինչ եմ ասում, ինչի ժամանակի։ Ես վստահ եմ, որ դու հիմա էլ ես իմ տղային սիրում, շատ է սիրում։ Մենակ դու էիր մեզ պակասում։ Մարին տաննա։ Չէ։ Բա որ տեղա։ Ինչ իմ անում, Լուսի ջան, Մարիի դայակը չեմ, զանգի հարցրու։ Զանգում եմ, չի պատասխանում։ Ինչով կարամ քեզ օգնեմ։ Ոչ մի բանով, ես այստեղ կսպասեմ, մինչև Մարին կգա։ Ոչ մի տեղ չեմ շտապում։ Մտածում եմ, կարող ավելի լավ կլիներ, որ դրսում սպասեիր։ Ես իմ տունն է, կուզեմ դրսում, կուզեմ ներսում կսպասեմ, Էմիլի ջան։ Բարև, Լուսի։ Բարև ձեզ։ Ինչ ես եկել, ինչ ա եղել։
Եկել եմ Մարիի հետ խոսելու։ Կարող ես ինձ ասել։ Ես կփոխանցեմ։ Էմիլի, կարող ես մեզ մենակ թողնել։ Մեծ հաճույքով։ Եկեն Սոֆա, մենք խոսելու ոչինչ չունենք, ես պիտի գնամ արդեն։ Ինչ ես թաքցրել, ուրախը ես։ Ինչ ես ինչին ոչինչ չես ասել։ Ես չեմ ուզում քննարկենք իմ հղիության թեման։ Սա իմ կյանքն է ու այդ կյանքը արդեն վաղուց կապված չի Արսենի հետ։ Նորից եմ ասում, ես ուղղակի ուզում եմ իմանալ ոնց է Արսենը։ Դու ուզում ես, որ ես քեզ հավատամ։ Չէ՞ որ ես տեսնում եմ, թե դու ինչ վիճակում ես, ոնց ես տանջվում։ Ոստեղ քո գալը ոչ միայն մահերի հետ կապված։ Խնդրում եմ, Մարի, խոսիր հետս, ես քեզ կհասկանամ։ Իսկ ինչ եք ուզում, որ անեմ։ Ինչ եք ուզում, որ ասեմ։ Մարի, եթե դու ուզում ես հեռու մնայիր Արսենից, ինչի՞ էր եկել ռեստորան։ Իսկ մի գուցե եկել էր, ինչ-որ մի բան ասեր Արսենին, որ կփոխեր հարսանիքի ընթացքը։ Ես չեմ ուզում հարցեր քեզ տամ, ուզում եմ դու իմ հետ անկեղծ լինես։ Իսկ մի գուցե եկել էր մահերի համար, իմացել էր, որ ընդեղ է։ Հա, մահերի համար է եկել, բայց ես ձեզ չեմ հասկանում։ Ամեն ինչ այնպես է, ոնց դուք էիք ուզում։ Արսենն ու Լուսին միասին են, ընտանիք են կազմել, երեխա ունենալու։ Հիմա ինչից եք դուրս գա։ Ինչ ես ասում, ինչ երեխա, ով է քեզ նման բան ասել։ Տիկին Սոֆա, կարևոր չի ով է ինձ նման բան ասել։ Կարևորը այն է, որ հիմա Արսենն ու Լյուսին ընտանիք են։ Ու խնդրում եմ ձեզ, թույլ տվեք, ես էլ երջանիկ լինեմ։ Ես եկել եմ Մարիի հետ խոսելու։ Կխոսամ, ասելիքս կասեմ, հետո կգնամ։ Դու կարող ես ինձ ասել։ Ես քեզ ուշադիր լսում եմ։ Գիտեք, Նարինե ջանից միշտ հետաքրքիր ա եղել։ Ինչի համար եք դուք Գերմանիայից վերադարձել։ Հետաքրքիր ա, շատ։ Ինչի համար եք մնում Հայաստանում։ Քո կարծիքով ես պիտի քո այդ հարցերին պատասխանեմ։ Նարինե ջան, ինձ հետաքրքիր ա, որովհետև ես միշտ մտածել եմ, եթե դուք վերադարձել եք Հայաստան, որ ձեր ամուսնու սպանությունը բացահայտեք, կամ ձեր երեխաների կողքին լինեք, վերջիվերջո այսքան տարիներ անց ձեր երեխաների մեջքին կանգնեք, ինչի համար են ձեր երեխաները խառնվում իմ անձնական կյանքին ու ինչի համար են քաոս սարքում իմ կյանքը, եթե ձեր գերագույն նպատակը ձեր երեխաներին ձեր կողքը պահելն ա, ճիշտ ուղղություն ցույց տալն ա։ Լուսի ջան, ոչ Մարին, ոչ էլ մայրը քո երջանկության վրա աչք չեն դրել, քո ունեցվածքի վրա աչք չեն դրել։ Էդ դու ես, որ ուզում ես Մարիի երջանկությունը սեփականացնել։ Չէ, Նարինե ջան, այդպես չի։ Լավ, վատ, մենք մի գիտակից կյանք միասին ենք ապրել ու վատ քուրեր չենք եղել։
Դուք միգուցե այստեղ չեք եղել, չեք տեսել, բայց մենք շատ կապված ենք եղել իրար հետ։ Իմ ընտանիքը փորձել է ամեն ինչ անի Մարիի համար։ Լավ-վատ իմ մաման իր կողքն է եղել, հիվանդա եղել իրան պահել է։ Այսօր Մարիի շնորհիվ իմ պապան իմ հետ չի խոսում։ Իմ մոր թաղման օրը իմ հերը իմ մերես ինչի նայել, ու այդ ձեր աղջկա պատճառով։ Ձեր աղջկա պատճառով է իմ կյանքը այսքան խառնվել իրար։ Ես եկել եմ ընդամենը իրան զգուշացնել, որ չխառնվի իմ կյանք։ Ես պետք է ամուսնանայի Արսենի հետ, ու ես ամուսնացել եմ։ Հա, ամուսնացել ես։ Դուք օրինական ամուսիններ եք։ Հիմա ինչ ես ուզում։ Ինչ ունես ասելու։ Այ հիմա կասեմ այն, ինչի համար եկել էի։ Ասեք ձեր աղջկան, որ ես Արսենի օրինական կինն եմ, որ ինքը չգա հիվանդանոց, չփորձի տեսնել Արսենին, որ ինքը չխցկվի իմ կյանք, Նարինե ջան, որովհետև իր պատճառով եմ ես հայտնվել այս իրավիճակում։ Ու հանկարծ չփորձեք ինձ մեղադրեք, որովհետև ես ի սկզբանե չեմ իմացել, Նարինե ջան։ Իսկ մհերի ճակատագիրը ցավոք, բայց արդեն պարզ է։ Իմ եղբայրն է, ու իմ սիրտը իր համար ցավում է, բայց ինքը չպետք է նման բան աներ։ Լավ կլինի, որ մհերին մի քիչ բացատրեք, որ չխառնվի ուրիշի անձնական կյանքի մեջ, իսկ Մարիին ուղղակի Հայաստանից հեռու տանեք։ Ես քեզ հիմա զգուշացնում եմ, Լուսի, ու շատ խիստ, եթե հանկարծ դու համարձակվես Մարիի հետ հանդիպումներ փնտրել, դու ինձ հետ գործ կունենաս, այս ամբողջ մղձավանջի հեղինակը դու ես, ծիծաղում ես, այս ամեն ինչը դու ես արել, ու եթե հանկարծ փորձվես Մարիի կյանք խցկվել, ինձ հետ գործ կունենաս, Լուսի, ու հիմա ես քեզ խնդրում եմ, առայժմ խնդրում եմ, վեր կաց ու գնա այստեղից։ Դե ես իմ ասելիքը ասեցի, լավ մնացեք։ Գնում գալիս եմ, տեսնեմ ուր ես, ու տենցը չեմ հանդիպում քեզ։ Հիվանդանոց էիր գնացել։ Ուզում էի Արսենի մասին ինչ-որ բան իմանալ, ուզում էի ինքս համոզվեի, որ ամեն ինչ լավ է։ Ու համոզվեցիր, ամեն ինչ նորմալ է։ Չէ, Ալիկ, վիճակը անկայուն է, արհեստական օրեն են պահում,
Բուժքույրը ասաց, որ պիտի հրաշք լինի, որ Արսենը կարողանա ապրել։ Բայց դու հավատում ես, չէ՞, հրաշքների։ Եթե միակ հույսը այդ հրաշքն է, ուրեմն պետք է հավատաս։ Ու ժամանակից շուտ պետք է չմտածես վատ բաների մասին։ Ես եմ մեղավոր։ Ես ամեն ինչ իմ եսասիրության ու կամակորության պատճառով եղավ։ Ալիք, ես միշտ կորցնում եմ այն մարդկանց, ում շատ եմ սիրում։ Ուղղակի ես եսասերի պես մենակ մտածեցի իմ երջանկության մասին, հաշվի չառնելով, որ այդ երջանկությունը ուրիշներին ցավա պատճառում։ Արի մի բան էլ պայմանավորվենք։ Սրանից հետո ոչ մեկի մեղքը քո վրա չվերցնես, կլինի։ Ալիք, ես եմ մեղավոր։ Չէ, Մարի, դու մեղավոր չես։ Դու մեղավոր չես, որ Մհերը գնացել է այդ քայլին։ Դու իրան չես ստիպել։ Դու ուղղակի իրան պատմել ես։ Ու դու քեզ ընդհանրապես եսասերի պես չես սպանում։ Ես ինքս եմ տեսել, ոնց ես դու ուրիշներին գոհացնելու համար ինքդ քեզ նեղացնում։ Դու ինչքան ժամանակ արդեն բոլորից առանձին ես ապրում, բոլորից հեռու։ Դու ինքդ քո անձը զոհում ես անուն ուրիշների։ Դենց մենակ դու ես մտածում։ Դե ուրեմն դու էլ մենակ ինձ լսի։ Ես այսքան ժամանակ քեզ խապած կա։ Չէ։ Էլ ինքդ քեզ չմեղադրես։ Հիմա դու պետք է մենակ մտածես քո մասին ու քո երեխայի մասին։ Արսենի հետ ամեն ինչ լավ կլինի, հրաշքը կկատարվի, իսկ Մերի հարցով արդեն զբաղվում են։ Իրա մոտ էլ ամեն ինչ լավ կլինի։ Հավատա։ Ինչ անում ես, աղջիկը, ես չեմ հասկանում։ Ինչ կարողանում պարապ մնա։ Ինչ ասեցիր, Ամելի։ Հեճեղել է, որ ինչ-որ մեկից հիասթափվես։ Խոսքը Մարիի մասին է։ Հա, խոսքը հենց Մարիի մասին է։ Գիտես, ես ծայրահեղությունից ծայրահեղություն մարդ եմ, կամ մարդուն սիրում եմ, կամ չեմ սիրում։ Իսկ Մարիի համար պատրաստ եմ եղել ամեն ինչի, ու եթե նույնիսկ կյանքս պետք կար, չէի խնայի։ Հիմա էլ է տենց, բայց տեսնում ու հասկանում եմ, որ ամեն ինչ սխալ է։ Դու սխալ ես մեկնաբանում իրավիճակը, Էմիլի։ Հա, դու լարված ես, ինչպես եւ մենք բոլորս։ Բայց փորձիր զսպել էմոցիաներդ, լավ։ Պետք չի անհանգստությունը վերածել վիրավորանքի։ Այս պարագայում ամենասխալ բանը, որ մենք կարող ենք անել, դա մեղավորներ փնտրելն է։ Ինձ թվում է ամենասխալ բանը հիմա Մարին արդեն անում է։ Էմիլի, մենք հիմա պիտի բոլորս միասին լինենք, որ կարողանանք լուծումներ գտնել։ Ծանր իրավիճակը։ Եթե դու ուզում ես Մհերին օգնել, ուրեմն այնպես արա, որ այս տանը լարված իրավիճակ չստեղծվի։ Լավ։ Ես գնում եմ ոստիկանություն։ Մտածիր ասածներիս մասին, Էմիլի։ Ես էլ եմ գալիս քեզ հետ, մամ։ Չէ, քո գալը իմաց չունի։ Դու ինձ խանգարելու ես, ես գնում եմ աշխատելու։ Միևնույն է, ինձ էլ չեն թողնելու մտնեմ Մհերի մոտ։ Ես խոստանում եմ քեզ, անընդհատ կզանգեմ ու կասեմ քեզ վիճակի մասին, տեղյակ կպահեմ անպայման։ Դու մնա այստեղ, դու Մարիին ես պետք։ Մամ, դու հասկանում ես, ես Էմիլիին իրավունք չունեմ մեղադրել։ Ես նույնիսկ նկատողություն չեմ անում։ Էմիլին այն մարդն է, որ կարողանում է շատ ուժեղ սիրել, ու նույնչափ ուժեղ քննադատում է, նույնչափ ուժեղ հիասթափվում է։ Ամեն դեպքում միշտ պատրաստ է Մհերի կողքին լինել, ու ես դա չեմ կարող չնկատել։ Բայց մենք Մարիին էլ իրավունք չունենք մեղադրելու նրան։ Ոչ ոք։
Դու հիմա Մարին շատ ես պետք, Մարին հիմա քո կարիքը ունի։ Այնպես մի արա, որ հետո ինքդ քեզ մեղադրես։ Լավ, ես հիմա գնամ, փաստաբանը ինձ սպասում։ Ինչ-որ բան է եղել տիկին սոֆա։ Ինչ է եղել, ինչի՞ չեք խոսում։ Եղել է։ Ա, դուս է եղել։ Աստորեն, Աշոտ, դեռ մեղադրանք չեն առաջադրել, հա, որ չմարիին, ոչ մհերին։ Դեռ չէ։ Իսկ ինչ ես կարծում, փորձդ քեզ ինչա ոշում։ Մհերը Մարիին է պաշտպանում, թե… Ես այդպես էլ կարծում էի, դա այնքան ակներևա։ Ուղղակի հույս ես ունենում, որ… Կարևորը Մհերը հիմա համագործակցում է ինձ հետ։ Առաջին օրվա նման չի մերժում։ Լսում է, հարցերին պատասխանում է, անում է այն, ինչ որ ասում եմ։ Իսկ այդ ձայնագրությունների պատասխանները պատրաստ է, վերջանել են, արդեն ասում են մի երկուից պատրաստ լինելու։ Դեռ ոչինչ չեն ասում, պիտի սպասենք։ Ամեն ինչ պիտի անենք, Աշոտ, որ մեղմենք պատիժը։ Հենց այդպես էլ անում ենք։ Ամեն ինչ պիտի անենք, որ փրկենք Մհերին, հասկանում ես։ Բայց դուք գիտեք, Մհերի վիճակը ուղիղ կապ ունի տուժածի վիճակի հետ։ Եթե Արսենը ապրեց, ամեն ինչ շատ ավելի հեշտ կլինի։ Գիտեմ։ Դու Մարիին ասել ես, որ հղի ես։